Աստղագուշակ ըստ Արտաշես Մանկուլովի. Մարտի 18-ից 24. Խոյեր. Վերջանում է անորոշության ու տարօրինակ իրադարձությունների շրջանը, եւ մարտի 20-ից սկսվում է Խոյի ամիսը, որն էլ ուժերի եւ գործերում անձնական նախաձեռնության աճ կբերի։ Մարտի 18-ից 20-ին համակրանք ու հասկացողություն ձեռք կբերեք՝ բարության ու առատաձեռնության դրսևորումներ, գեղեցիկ զգալու եւ գնահատելու կարողություն, երևակայության ուշքնացում, գաղտնի ռոմանտիկ հանդիպումներ։ Մարտի 21-ից 24-ին ինքնավստահություն, ակտիվ ինքնադրսևորում ու գաղափարների փոխանակում, կռահող կլինեք մտավոր ոլորտներում մրցակցության ոգի կնկատվի, հաճախակի շփումներ հարազատների հետ։ Ցուլեր. Վերջանում է նորություններ ու փոփոխություններ բերող շրջանը, եւ սկսվում է սպասումների, անորոշության, պատահական իրադարձություններից մեծ կախվածության շրջանը։ Մարտի 18-ից 20-ին ուժեղ ինտուիցիա, հասարակական, գործնական ու ռոմանտիկ հնարավորություններ կարող են ստեղծվել ընկերների, կազմակերպությունների միջոցով, անսպասելի հաջողություն ֆինանսական գործերում։ Մարտի 21-ից 24-ին խճճված գործերից գլուխ հանելու կամ գաղտնիքները բացահայտելու անհրաժեշտություն կառաջանա, հետաքրքիր, բայց դժվար իրագործելի գաղափարներ կունենաք, անհասկանալի իրավիճակներ հարազատների հետ։ Երկվորյակներ. Վերջանում է ծրագրերի իրագործման դիրքերի համար պայքարի շրջանը, սկսվում է նոր գաղափարների և զարգացման նոր ուղիների փնտրտուքի շրջանը։ Մարտի 18-ից 20-ին հարաբերությունները զուտ գործնական ուղղվածությամբ կզարգանան, ֆինանսական կայունության հասնելու ձգտում, խնայելու հնարավորություն կլինի, կբարելավեն ղեկավարության հետ հարաբերությունները։ Մարտի 21-ից 24-ին ակտիվ շփումներ ընկերների կամ կազմակերպությունների հետ, կհետաքրքրվեք գիտելիքներով, կարճատև ուղևորություններ հասարակական գործերով, խնդիրների անսպասելի լուծում, նոր գաղափարներ։ Բոլոր գուշակությունները մեկ կայքում։ Ուշակ.com Խեցկետին։ Այս շաբաթ սկսվում է որոշակի ծրագրերի և հույսերի իրագործման շրջանը։ Մարտի 18-ից 20-ին կհետաքրքրվեք արտասահմանյան ամեն ինչով, արտերկրում գործերի և կապերի ընդլայնում է սպասվում, արտասահմանից գումար կստանաք, մշակութային միջոցառումներին մասնակցությունից ռոմանտիկ հնարավորություններ կստեղծվեն։ Մարտի 21-ից 24-ին շփումներ ու բանակցություններ մասնագիտական եւ ֆինանսական գործերով, պրակտիկ արժեք ունեցող գաղափարների փնտրտուք, կարևոր մասնագիտական ու գործնական որոշումներ ընդունելու ժամանակն է, համաձայնություններ կկնքեք։ Կհետաքրքրվեք քաղաքականությամբ։ Արյուծ, վերջանում է ծանր ու անկայուն շրջանը եւ սկսվում է ինքնավստահության, հնարավորությունների ընդլայնման շրջանը։ Մարտի 18-ից 20-ին ճիշտ ու շահավետ կօգտագործեք սեփական խնայողությունները կամ համատեղ գումարը, հարկերի, վարկերի հետ կապված հաջող գործեր, հաջող գործնական առաջարկներ կստանաք։ Մարտի 21-ից 24-ին կհետաքրքրվեք փիլիսոփայությամբ, կրթությամբ, արտասահմանյան ամեն ինչով, լավ ժամանակ է գիտելիքներն ընդլայնելու համար, ուղևորությունները ամրագրելու, իրավաբանական խնդիրները լուծելու հետ կապված հաջող գործեր։ Կարևոր ինֆորմացիա կստանաք։ Կույս. Վերջանում է շրջապատողներից մեծ կախվածության շրջանը եւ սկսվում է փոփոխությունների, անկայունության, կասկածների շրջանը։ Մարտի 18-ից 20-ին ներդաշնակություն ամուսնական ու գործնական հարաբերություններում, շատ շփվող կլինեք հաջող գործեր կոլեկտիվում, անձնական գրավչության աճ։ Մարտի 21-ից 24-ին համատեղ գործերի, ընդհանուր ֆինանսների հետ կապված հաճախակի շփումներ կլինեն, կարճատև գործնական ուղևորություններ են սպասվում, շահի հանդեպ լավ հոտառություն, իրավիճակի խորքը թափանցելու ունակություն։ Հետևեք newsline.am կայքի հրապարակումներին։ newsline.am կայքը լրատվական, բացառապես հավաստի տեղեկություններով հասարակական քաղաքական կայք է, նյութերի բարեխիղճ, մանրակրկիտ և պատասխանատու ընտրությամբ։Կշեր. Վերջանում է աշխատանքով ու հոգսերով ծանրաբեռնված շրջանը, ավելի շատ կսկսեն հետաքրքրել շրջապատողների հետ հարաբերությունները։ Մարտի 18-ից 20-ին աշխատավայրում պայմանների եւ հարաբերությունների բարելավում, լավ առողջության ու բարձր տրամադրության շնորհիվ գրավչության աճ, լավ իրեր ու հագուստ ձեռք կբերեք։ Մարտի 21-ից 24-ին համագործակցության ու գործընկերային հարաբերությունների փնտրտուք, համատեղ գործերի հետ կապված կարճատև ուղևորություններ կկատարեք, կարևոր հանդիպումների կազմակերպում, հաջող բանակցություններ։ Կհետաքրքրվեք ուրիշների գործերով։ Գարիչ. Այս շաբաթ վերջանում է միայն սեփական հետաքրքրությունների համար ակտիվ գործողությունների շրջանը։ Տան հետ կապված ավելի շատ հոգսեր կառաջանան, կծանրաբեռնվեք աշխատանքով։ Մարտի 18-ից 20-ին ռոմանտիկ ու հասարակական ակտիվություն, բարության, հասկացողության եւ առատաձեռնության դրսևորումներ, լավ ժամանակ է բիզնեսի համար, հաճելի հանդիպումներ սիրելիների հետ։
Մարտի 21-ից 24-ին կազմակերպվածություն ու հստակություն մտքերում, գործերում, հարաբերություններում մալուկներից գլուխ հանելու ունակություն, աշխատանքի հետ կապված բանակցություններ։ Աշխատավայրում դիրքերը բարելավելու համար կծգտեք կրթություն ստանալ։ Աղևնավոր։ Ընտանեկան հոգսերն ու խնդիրները կսկսեն նվազել, և ուժերի վերելքի բարենպաստ շրջան կսկսվի։ Մարտի 18-ից 20-ին հետաքրքիր միջոցառումներ տանը, ընտանեկան հարաբերությունների բարելավում, տանը հարմարավետություն կստեղծեք, տան համար գեղեցիկ իրեր կգնեք։ Մարտի 21-ից 24-ին ուրախություն սիրելիների հետ շփումներից, ինտելեկտուալ զրույցներից, ուղևորություններից։ Ռոմանտիկ հնարավորություններ կստեղծվեն, բիզնեսում գործերի բարելավում։ Շամիրամ օգտատերը Facebook-յան իր էջում հայոց արքա արա գեղեցիկին գրել է. Սիրուն տղա, երբ ես գալիս դիրես ինձ ու Բաբելոնին։ Բաչիկ։ Արա գեղեցիկ արքան արձագանքել է. Դեբիլ ես աղջի։ Սենց բաները պատիս մի դիր, հազար մարդ են նայում։ Շամիրամ օգտատերը պատասխանել է. Ասում եմ, արի մեր թակավորությունները կցենք իրար։ Համ էլ կլողանանք։ Շամիրամի եւ Արայի գրառումներին միջամտել է Նվարդը։ Արա, արա։ Ես ինչ հաշիվա։ Ուրիշ թագուհիների հետ սիլիբիլի ես անում։ Արա գեղեցիկ։ Պետական գործի վրա եմ, Նվջան, հետաքնություն եմ կատարում։ Նվարդ։ Արա տեսնես քո այդ կրուտիտներով ո՞ր մեկին ես քաշել։ Այսօր լոբով ճաշ չես ուտի։ Արա գեղեցիկ։ Նվջան, ցավը տանեմ։ Երեխեքին քնածրու, հեսա մի հատ սիթի մտնեմ, քո սիրած գինուց վերցնեմ կամ քո մոտ։ Մենակ մուննատ մի արի։ Շամիրամ։ Սիրուն տղա, դու թքիր։ Զորքերով գալիս եմ մայլեքդ։ Ամբողջական տեսանյութը շուտով։ Արա գեղեցիկի եւ Շամիրամի Facebook-յան գրառումները։ Ինչպես նաև Մեսրոպ Մաշտոցի, Վարդան Մամիկոնյանի, Վարդան Հուկասյանի, Հովիկ Աղազարյանի, Արա Պապյանի, Ալեն Սիմոնյանի, Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Նիկոլ Փաշինյանի եւ տարբեր ժամանակների այլ դեմքերի մեկնաբանությունները։ Շուտով։ YouTube-յան Ֆոնֆոն երկիցական հանդեսում։ Շուտով։ Այծախջուր։ Աստիճանաբար կանցնի անհանգստության, հաճախակի հանդիպումների, լարված մտավոր աշխատանքի շրջանը եւ կսկսվի տնային խնդիրների հանդեպ հատուկ ուշադրության շրջանը։ Մարտի 18-ից 20-ին ներդաշնակ հասարակական, ռոմանտիկ ու գործնական հարաբերություններ, տակտը, դիվանագիտությունն ու հաճելի խոսքը կօգնեն պիտանի ծանոթություններ ու կապեր հաստատել, հաջող աշխատանք տեղեկատվության հետ, կարճատև ուղևորություններ։ Մարտի 21-ից 24-ին ակտիվ շփումներ ընտանիքի անդամների հետ, տնային գործերի հետ կապված զրույցներ շատ կլինեն, ընտանեկան խնդիրների լուծման ուղիներ կփնտրեք։ Կարճատև ուղևորություններ կենցաղային հարցերով, կարևոր հանդիպումներ հարազատների հետ։ Ջերհոս։ Նյութական խնդիրների հանդեպ հետաքրքրությունն աստիճանաբար կփոխարինվի տեղեկատվական ոլորտի, շփման հանդեպ հետաքրքրությամբ։ Մարտի 18-ից 20-ին ֆինանսական գործերի հաջող ընթացք, հասարակության մեջ ձեր դիրքի կամ դրամատրությունը բարձրացնելու նպատակով գեղեցիկ որակյալ իրեր կգնեք, կծգտեք հարմարավետության։ Բանկերի հետ հաջող գործեր կվարեք, ֆինանսական աջակցություն կփնտրեք, հաջող առաջարկներ։ Մարտի 21-ից 24-ին հետաքրքրասիրություն, մտավոր ակտիվություն, շփումներ, հետաքրքրվեք կրթությամբ, անհրաժեշտ ինֆորմացիա կփնտրեք, համատեղ գործունեություն հարազատների հետ, կրահող կլինեք։ Ձկներ։ Վերջանում է ձկների ամիսը եւ անձնական գործերով հետաքրքրվածությունը փոխարինվում է սեփական նյութական վիճակով հետաքրքրությամբ։ Մարտի 18-ից 20-ին անձնական գրավչության աճ, նախաձեռնող կլինեք ռոմանտիկ ու հասարակական գործերում, հաջող անձնական գործեր բիզնեսում, կգիտակցեք, ինչ է պետք անել շրջապատողների վրա լավ տպավորություն թողնելու համար։ Մարտի 21-ից 24-ին զբաղված կլինեք ֆինանսական գործերով, ձեր աշխատավարձը բարձրացնելու նպատակով կրթություն կստանաք, պրակտիկ գաղափարների փնտրտուք։ Հաջողությամբ կծրագրեք ֆինանսական գործերը, հաճախակի գործնական ուղևորություններ։ Տեսանյութը պատրաստված է արհեստական բանականության հայերեն լեզվի սինթեզի կիրառմամբ։